Notarii în notarական գործունեության միացին մեր պատկերացումները չափազանց սահմանափակ են։ Նոտարիատի մասին օրենքով նոտարին վերապահված լիազորությունների սահմանները անհամեմատ լայն են, սակայն քաղաքացիների համար նոտարը մնում է լիազորագիր վավերացնողը կամ ժառանգության դիմումն ընդունողը։ Ով է նոտարն իրականում, ինչքանով ենք մենք վստահում նոտարին և ինչու ենք խուսափում մեր գաղտնիքներն ունեցվածքը նոտարին իպաստ տալուց։ Քննարկման մասնակցել Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարի տեղակալ պարոն Արամ Օրբելյանը, Փաստաբանների պալատի նախագահի տեղակալ փաստաբան Արա Զորավյանը և Շենքավիթ տարածքային նոտար պարոն Վահագն Գրիգորյանը։ Պարոն Զորավյան, մեր հասարակությունը վստահում է նոտարներին։ Շնորհակալություն հարցի համար։ Ես կարծում եմ մեծամասամբ այո։ Ինչու մեծամասամբ այո, նախ որպեսզի հասկանանք, թե ինչ է իրականացնում նոտարը։ Նոտարը արտադրության իրականացմանը նպաստող ամենայն ծառայությունը իրականացնող պաշտոնատար անձ է, որ հիմնականում անմիջապես իրավունք և անմիջապես փաստերի հաստատման ֆունկցիա ունի։ Եվ փաստորեն դրանով նա քաղաքացիների օրինական շահերն է պաշտպանում։ Մասնավորապես, եթե անշարժ գույքի գործարքը իրականացում, նոտարը վավերացնելով այդ գործարքը ստուգում է գործարքի համապատասխանությունը օրենսդրության պարտության և դրանով իսկ փաստորեն քաղաքացիների շահերը պաշտպանում է։ Իհարկե դրա թերություններին կարծում հասարակական ընթացքում խոսենք, քննարկենք, բայց իմ անձնական կարծիքն է, որ մեծամասնությամբ այո վստահում են։ Քանի որ խոսվեց այդ, դուք պահեք, որ այո վստահում են քաղաքացիներ, ուզում եմ հիշեցնել մի տեղ, որ մեկ տարի առաջ հետքում հրապարակել ենք մի հոդված, թե ինչպես մի խարտախ երկու օրվա ընթացքում տարբեր նոտարների մոտ վավերացրել մի նոտարական վավերացում էր տվել մի բնակարանի արկու վաճառքի, արդյունքում 4 տարբեր քաղաքացիների վրա վաճառել էր նա բնակարանը, գումարը վերցրել ու դիմել փախուստի։ Իհարկե նա խարդախը ինչ-որ ժամանակ հետո բռնվել էր, բայց եւ իր պատիժներ կրում, սակայն քաղաքացիներ չկարողացան ստանալ իրենց գումարը եւ առ այսօր տարբեր ազգային բողոքարներով ինչ-որ բան են փորձում հասնել, որը կարծում եմ արդեն արդյունավետ չի անգամ։ Մի քիչ զարմանալի է, որ արտադրության համակարգում արդեն 10 տարի ավել բարեփոխումներ է իրականացվում, բայց էլեկտրոնային կառավարման համակարգ չի ներդրվել, որը կբացառեր նման պարզագույն խարդախությունները։ Պարոն Օրբելյան, ինչ է արվում այդ ուղղությամբ, ինչպես կարող են քաղաքացիները պաշտպանություն գտնել նման պարզունակ խարդախություններից։ Այո, շնորհակալություն քննարկման կազմակերպելու համար։ Իրականում էլեկտրոնային կառավարման կամ ավելի ճիշտ էլեկտրոնային կառավարության համակարգներ դնելը շատ կարևոր քայլ է եւ հիմա արդեն տեխնիկական իրագործման փուլում է ծրագիրը։ Մյուս կողմից էլ պետք է դիտվի, որ այս էլեկտրոնային կառավարության համակարգը պետք է լինի նոտարիատի ամենակարևոր առաջադեմ ամենահիմնական կետը, որովհետեւ նոտարը ամեն դեպքում, ինչպես նշեց պարոն Զորականը, ինքը իրավաբան է եւ իրավաբանական խորհրդատվություն է տալիս, ստուգում է պայմանագրի համապատասխանություն օրենքի պահանջներին։ Եվ այս էլեկտրոնային տեխնիկական միջոցները ընդամենը պետք է աջակցեն, որ այդ գործընթացները լինեն ավելի արագ, ավելի հեշտ, ավելի ապահով ինչ-որ չէ, այսինքն որպեսզի նման գործարքի իրականացման հնարավորություն, որ մի քանի հոգու վաճառքի իրականացվի, չլինի։ Երբ հիմա արդեն մոտակա 2 ամիսների ընթացքում կարծում եմ կթողարկվի առաջին մի քանի մոդուլները այդ համակարգի, ինչը այս տարվա ընթացքում պարբերաբար կլրացվի նոր հատվածներով և փաստորեն նոտարի հարաբերությունը պետական մի շարքային մարմինների հետ, տեղեկանքների ստանումը, տեղեկանքների տրամադրումը կկատարվի էլեկտրոնային եղանակով, ինչը զգալի կնվազեցնի ինչպես ծախսող ժամանակը, այնպես էլ կբարձրացնի ապահովությունը, որ փաստաթուղթը համապատասխան պետական մարմնից մինչև նոտար հասնելու ժամանակ չի ունենա կրկնօրինակներ, երկրորդ, երրորդ, չորրորդ կամ չի կերծվի։ Այդ համակարգը կադաստրի հետ ինչ-որ առնչություն ունենալի, որպեսզի նաև արգելակի տակ գտնվելու և այլ ներկարգի խնդիրները կարողանա լուծում տալ հանգամանքը։ Կառավարությունը հաստատել է էլեկտրոնային նոտարի ներդրման հայեցակարգը և դրան փոխող գործողությունները համապատասխան, այսինքն այդ հայեցակարգը, այդ ծրագիրը, որը ես նշեցի, ծրագրային ապահովում, այդ տեխնիկական միջոցները բխում են հենց այդ հայեցակարգից, ներառում է մի քանի կոմպոնենտ։ Դա մեկը հենց անշարժ գույքի գործարքների իրականացումն է, այսինքն միասնական տեղեկանքի, մեր այսպես ասած, արգելափակումների կամ սահմանափակումների մասին տեղեկությունների տրամադրումը, սեփականության վկայականի ստացումը և ավելին հաջորդ քայլը նաև սեփականության իրավունքի գրանցումը, այսինքն
այս երաստիճան գործողությունը, երբ անձը գնում է կադաստր, գնում է նոտար, հետո կադաստր, պետք է իրականացվի մեկ պատուհանի սկզբունքով, անձը այցելելով նոտար կամ առցանց դիմելով նոտարին, երկրորդ անգամի որ արդեն կայցելի նոտարին, նոտարը կունենա բոլոր համապատասխան հաստատքները, որը կփաստի այդ իրավունքները. Պետք է հասկանալ, որ ամեն դեպքում ցանկացած գործողության մեջ շատ չնչին ինչ-որ ժամանակային պահեր կան և որպեսզի հնարավոր լինի խուսափել, որ այդ մեկ բնակարանը ամեն դեպքում երկու հոգու կվաճառվի կամ երեք, պետք է կիրառվի մի քանի այլ գործիքներ, որոնք նույնպես մշակում են, դա համապատասխան նոտարական Հաստաբանական պալատի նման է, պես է կախպա համակարգն է, վճարահաշվարկային համակարգի կարելի ասել, որտեղ կատարվում է վճարումները և գործարք ավարտելուց հետո նույն դրամական հաշիվները ազատ են լինում ու օգտագործելու համար, այսինքն անձ վճարելով գումար, համոզված է, որ մինչև սեփականության իրավունք իրեն չանցնի, իր վճարողը կամ մյուս կողմը չի կարողանա վերցնել այդ գումարը. Դա մի շարք այլ գործիքների կիրառումն է, դեպոզիտների տարբեր մոդելների կիրառումն է, որը հնարավորություն պետք է տա նոտարներին ավելի ճկուն ծառայություններ մատուցել քաղաքացիներին։ Շնորհակալություն։ Նոտարիատը նաև կտակների վերաբերյալ միասնական բազա չունի։ Արդյոք այս համակարգը դրա հնարավորություն է տալիս։ Այո, ես քեզ հատ թողեցի, շնորհակալություն։ Ուրեմն այս համակարգը ներառում է իր մեջ ոչ միայն կադաստրին, այլ նաև մի շարք այլ գրանցումներ իրականացնող ռեգիստրների, այսինքն ավտոմեքենաների տվյալների շտեմարանին միանալու իրավաբանական անձանց պետական ռեգիստրի շտեմարանին, հիմա բանակցություններ է տարվում, որպեսզի դեպոզիտարիային համապատասխան միանա արժե թղթերի մասով, ինչպես նաև ինքը երկու առանձին շտեմարաններ է ստացվելու, մեկը կտակների շտեմարանը, դրանք իր գործելով ժառանգության գործերի ընթացքը, և երկրորդը լիազորագրելի շտեմարանը, քանի որ լինում են դեպքեր, երբ նոտարները բավականին աջակցել դնում են կեղծված լիազորագրեր, այս համակարգը հնարավորություն կտա նոտարական վավերացված լիազորագիրը դիտել առցանց, և անձը երբ որ կվերացնի, կփոփոխի, կդադարեցնի այդ լիազորագիրը, գործարք կատարելուց հնարավոր կլինի ստուգել, այո, այս լիազորագիրը արդյոք այն լիազորագիրն է, և արդյոք համապատասխանում է այն լիազորագրին, որը տրվել է։ Նույնը կլինի ժառանգության գործերի հետ, այսինքն երբ որ անձը կմահանա և կբացվի ժառանգության գործ, այն նոտարը, ով որ կվարի այդ ժառանգության գործը, ավտոմատ կտեսնի կարճոք կտակ թողված և քանի կտակ կա և որն է վերջինը և հնարավորություն կունենան համեմատել, այսինքն այն նոտարը, որը կլինի այդ ժառանգության գործի վարողը, հնարավորություն կունենա տեղեկություններ ստանալ մահացած անձի թողած բոլոր կտակներից։ Դալի մի հարց, պարոն Օգրյան, այ օրինակ զարգացած երկրներում էլ ընդհանրապես այդ մահու կարգադրությունները մարդու այդ կտակային փորձում են արագ իրագործել, եթե պատկերացնենք հետևյալ իրավիճակը, անձը կտակային հանձնարարություն է տվել իրեն օրինակ հուղարկավորել այս իշտերը, պատկերացնենք եթե կտակը կազմել, ներկայացրել անպատասխան նոտարական գրացնել և մահացել է, հիմա մինչև այդ կտակի մասին տեղեկություն իմանան, այդ մարդու մահի այսինքն թաղումից հետո կարող են նույնիսկ 6 ամիս առնվազն անցնել, այնավոր այդ համակարգերով այնպիսի այնպես կառավարել, օրինակ նախքան ինչ-որ գործընթաց կազմակերպելը, իմանան այս մարդը ունի կտակային հանձնարարություն թե ոչ, և կա օրինակ իր հուղարկավորության հետ կապված կոնկրետ ինչ-որ հանձնարարականներ։ Երկու քայլ այդ ուղղությամբ կատարվում է, այսինքն հուղարկավորության մասով կա որոշակի բախտություններ, քանի որ որպես կանոն միջև անձի հուղարկավորությունը ինչ տեղի ունենում անալիզ մի քանի օրվա ընթացքում, այսինքն երրորդ օրը որոշակի, այսինքն բարեկամները տեղեկություն իմանալ կտակի մասին որոշակի բախտություններ կան, այսինքն որ իմանան, պարունակությունը ընթերցեն, այսինքն եթե նոտարը հաջորդ օրը կանչի բարեկամներից, որը ունենք մահվան վկայական տալուց դա ստուգում, եթե անկախ ամեն ինչից կտակը իրավունք ունենա բացել նոտարը, քանի որ ինքն է այդ պաշտոնատար անձ, այսպես ասենք, հանրային լիազորություն ունեցող անձը, ով որ դա իրականացնում է, հիմա ծրագրավորվում է, որ ԿԿԳ ակտերի շտեմարանը պետք է համակցվի էլեկտրոնային նոտարին համակարգին, այսինքն երբ որ հանձին տրվում է մահվան վկայական նոտարի մոտ, այսինքն նոտարական համակարգում պետք է երևա, որ այս անձը մահացել է, իրագործման ամեն դեպքում մի խնդիր առաջանում է, այսինքն երբ որ անձը մահացել է, նոտարը զանգում է այդ անձի բարեկամներին և ասում է, գիտեք ինձ ձեր բարեկամը մեր մոտ կտակ ունի, դեպքերի մեծամասնությունում կասեն չի մեռել, չենք թաղել, ինչ կտակ, ինչ հետևից եք ընկել, սպասեք մեր հանգիստ էս մարդում ենք վերջում սկի մեջ ենք, իրջուկ մենց ասում ենք, էս մարդը կտակ ունի, պետք է մտածել, որ այսինքն այդ տրադիցիաների հարցը, որ օրինակ որտեղ իրեն հուղարկավորել և մնացած հարցերը կարողանանք ինչ-որ մի ձևով համակցել, բայց տեխնիկական լուծումը այսօր կա, հիմա խնդիրը ավելի շատ բարոյական և միգուցե նաև իրավական դաշտում է կատարելու, որովհետև եթե մահվան վկայականը
մահը գերանցող անձին մենք ասենք, որ ուներ կետակ, դեռևս կետակը չբացված, կարող է առաջանալ կետակի հետ կապված որոշակի հետաքրքրություններ։ Դրա համար ամբողջ նպատակը ամեն դեպքում պահպանելով եւ կետակի գաղտնիությունը եւ նոտարական գործողության գաղտնիությունը միջև լարանգության բացումը, բայց նաեւ ինչ-որ ձևով հնարավոր ունի դա իրականացնել։ Եթե պատասխանեցի հարցին։ Պարոն Գրիգորյան, հաճախակի դժգոհությունները, որ պրակտիկ իրականացումից շատ մտարներ խոսակում են փակ կտակ վավերացնելուց։ Համաձայն եք այս կարծիքի հետ եւ եթե այո, որոնք կարող են լինել հավանական պատճառները։ Ես նաեւ շնորհակալություն եմ հայտնում ձեզ քննարկման մասնակիցներին ու պատասխանեմ ձեր հարցին, որ ես չեմ կարծում, որ իրականում նոտարը կամ մեծամասնությունը հրաժարվում է դա անելու, այլ ընդհանրապես ասենք քաղաքացիների մոտ ձևավորված կոպիտաս պրակտիկա կա, մտնել, հարցնել, ինչպես գրել կտակը, ինչ անել, ոնց անել։ Այսինքն մեծ հաշվով նոտարն ուղղորդում անձին կտակը ճիշտ ձևակերպելու և նրա կամքը ճշտելուց հետո ճիշտ ձևակերպելու առումով։ Չի եղել որևէ դեպքին պրակտիկայում, որ և մինչև նոտան նշանակվելը և նոտանական գործունեությունը իրականացնելու, որ փակ կտակի հետ կապված ասենք իրավահարաբերությունների մեջ մտնեն որևէ նոտարական գրասենյակի հետ։ Ես անձամբ չեմ լսել, կամ եթե կան այդպիսի դժգոհություններ, թե նոտարը ինչու է ինքը հրաժարվում կամ ինչու է խուսափում փակ կտակ կազմելու, դա ընդհանրապես օրենքի բարդ ընթացակարգն է, ոչ թե բարդ, այլ մյուս ձևից տարբերվող օրենքով կոնկրետ սահմանված ընթացակարգն է, որ շատ բարդ է, նոտարը չեմ կարծում, պետք է մերժի դա։ Ինչ հատա իրենից ներկայացնում, քաղաքացին ներկայանում է նոտարական գրասենյակ երկու բկայի հետ միասին, իր հետ ունենալով իր գրած կտակը, փակ ծրարի մեջ, երկու բկայի ներկայացումը հանձնում է նոտարին, բկաները ստորագրում են այդ ծրարի վրա, նոտարը այդ ծրարը դնում է համապատասխան ներկուչ ծրարի վրա, կատարում համապատասխան մակագրություն, որի վրա նշում է, որ ով է բերել այդ կտակը, նշում է կտակը, փակ կտակը ստանալու վայրը, նշում եմ վկաների մասին, նրանց ծննդյան այլ բավերապայմանների նրանց բնակության վայրերացին են համապատասխան մակարդությունը, որով օրենքը սահմանում է փակ կտակի վրա ընդգրկում, դրան դեպքում նաև որ նոտարի վրա պարտականություն դրված, ինչպես նույնիսկ կտակների դեպքում պարզաբանել 1194 հոդվածի քաղաքացական նորաձևի պարտադիր բաժնի իրավունքի վերաբերյալ, եթե հետևեմ անհրաժեշտին կբացահայտեմ, թե դա ինչ է, այսինքն գիտենք իրավաբաններս, երբ որ կտակի առկայության դեպքում ժառանգատուի ծնողները, երեխաները և ամուսինը, կնինիքին թե տղամար, որոշակի հանգամանքների առկայության դեպքում ձեռք են բերում պարտադիր բաժին, դրանք են, եթե երեխաները անչափահասեն, եթե ամուսինը և ժառանգները և ծնողները 60 տարեկանը անց են, կամ ժառանգության բացման պահին, ինձ նկատում եմ բոլոր դեպքում ժառանգության բացման պահին 60 տարեկանը անց են և անչափահաս են երեխաները, և սահմանված կարգով անգործունակ են ճանաչվել, կամ հաշմանդամ են ճանաչվել։ Այդ դեպքերում նա տվյալ անձը ի տարբերություն կտակի գոյության, ի տարբերություն կտակի առկայության ձեռք է բերում պարտադիր բաժնի իրավունք, մինչև դա այն բաժնի կեսը ժառանգին է, որը ունակ կստանալ ըստ օրենքի սովորական ժառանգության դեպքում։ Պարոն Փաստան, որ դուք առաջ եք ունեցել առնչվելու այդ հիմնախնդրին, ես մի քանի պաստաբան գործընկերներից անձամբ դժգոհություններ եմ լսել, ավելի մի քանի օր առաջ ունեմ Facebook սոցիալական խմբում, մեկ պաստաբանից մեկը խնդրում էր ասել նոտարի տեղ, ով պատ կտակ է վավերացնում, որտեղ մի քանիսի մոտեցել էր, չէին վավերացնում։ Ես ամենայն պատասխանատվությունը։ Եվ հավանական ենթադրություններ են արվում։ Ես հետ կեմ կայքում կանոն, որ սա լինելու է, և արտահայտության փոխնախարներ ներկայում ներզրույցին, կարծում եմ, այս հետ ուղղակի այդ նոտաներն ով հրաժարվում են, ցույց կտանք այս տեսանյութը։ Ես գարանտական կեմ ներողություն պարգևելան, ուրեմն ընդհանրապես նոտարին օրենքով սահմանված դեպքերում եւ կարգով նրա իրավասությունների մեջ մտնող հարցը լինելուց նոտարը իրավունք չունի մերժելու։ Ինքը բացառապես դա քաղաքացի թերությունն է լինում, այլ դրանով մերժում չուզելը և դրանից հետո որոշակի կորպորացիներ կատարելու։ Երկու հատ խնդիր կա գրավոր, նաձման համար անհրաժեշտ է գրավոր դիմում ամեն դեպքում, որը քաղաքացիների մի մասի մոտ կարող է դժվարություն առաջացնել, զուտ այն փաստը, որ պետք է գրել։ Պետք է խնդրեմ ցանկացած դեպքում, երբ որ կարծում են, որ նմանատիպ խախտումներ են տեղի ունեցել, փորձել
Եթե ոչ նախարարության թեժգից, մենք պատրաստ ենք բոլոր այդ հողերը հնարել, բայց եթե չեն ցանկանում նախարարություն դիմել, այսինքն տարբեր պատճառներով, կարող են նաև իհավելում են նախարարության թեժգծին դիմել նաև նոտարական պալատ, նոտարական պալատը բավականին ակտիվացել է վերջին շրջանում եւ ակտիվ աշխատանքներ է տանում։ Այսինքն ցանկալի է, որ այդ փաստերի մասին ինչքան հնարավոր է շատ արագ տեղեկացվեն նաև պալատը եւ կոլեգաները եւ ինչու՞ չէ նախարարությունը, որը կդիմի պալատին համապատասխան գործընթացի համար։ Նոտարական պալատա դիմումները քննարկում են։ Այո, թեժգից կա եւ այդ թեժգծով ուսումնասիրում են բոլոր բողոքները եւ այդ բողոքները, այսինքն մի դեպքում որոշ դեպքերում հարցեր տեղում են լուծվում, բարձում են, որ ճյուղը կարող է ինչ-որ տեղի ունեցել։ Որոշ դեպքերում, երբ որ արկա կլինեն կարգապահական խախտման հիմքեր, պալատը ուսումնասիրի եւ ներկայացնի խախտում։ Իհարկե այդ իրավասություն ունի նաեւ նախարարությունը, նախարարությունը փորձում է դրան կիրառել ավելի ծայրեր դեպքերում, որպեսզի չմիջամտի նոտարի կամ նոտարական ինքնակառավարող համակարգային կապությանը։ Բայց համապատասխան է այսինքն ծայրեր դեպքերում կամ ակտիվ ֆակտորների դեպքում իհարկե նաև նախարարն է կիրառում համապատասխան պատժամիջոցները կամ առաջարկելով պալատին կիրառել կարգապահական դուրս կամ դիմել դատարան կամ որոշ դեպքերում նաև ինքնուրույն։ Ես իհարկե ուրախ եմ բանալու, որ այդպեսի ցանկություն կա եւ նաեւ փորձունեցել ենք նման ձեր ցանկությունը կյանքի իրագործելու, բայց դեր ասեմ, որ նախկինում ենք լուրջ խնդիրներ ունենք եւ հիմա էլ որոշել են նաեւ դա կա։ Օրինակ նոտարները հիմնականում ստորագրության իսկությունով ավելացնելու մեջ եթե հայտարարություն են լինում, ընդ որում եթե դատական կամ իրավաբաններն են ուզում, աշխատում են չվավերացնել ստորագրության իսկությունը։ Այն դեպքում, երբ օրենսդրական միակարգերը վերաբերում է գործարքի բնույթ պարունակող հայտարարություններին, եւ մենք այս վերջերս պաստաբանների մեծ խմբով հավաքվեցինք եւ մեկ գործով իհարկե նոտարներից մեկի հետ կապված, անուն չտամ իհարկե այստեղ, մենք հետեւողականորեն ձեր ասած որ գրավոր մերժում, գրավոր դիմեցին գրավոր էլի մերժում այլ կերպ մեկնաբանվեց վերջը, դատական կարգով մենք վարչական դատանով ասենք նա որ դատանը պարտավորեցրեց դա վավերացնել։ Այսինքն դատական հաճակակի կերպ անցանք չէ, բայց նկատում եմ իհարկե դա դժվար երկար ճանապարհ է, բոլոր քաղաքացիները չեն որ համաձայնում են այսպես մեկ գործարքի համար իրեն ժամանակը եւ դատական ծախսերը վարչական գծակները այսպես կարգով լուծելու առաջադրվում շատ կարեւոր է։ Միանշանակ, այսինքն դատարան ամեն հարցով գնալ, այսինքն ինչի վերաբերաստուն փակտակը դրան դատարան, դա տարբերակ է իհարկե, դա դատական պաշտպանությունը միշտ արկա է եւ դա համանդրության վերաշխավորված իրավունք է, բայց պետք է ընկալել, որ նոտարական համակարգը ինքնին ամբողջությամբ ինքը ցանկանում է ավելի լավ աշխատել, ցանկացած ամեն համակարգի նման, որովհետև իր ամեն մի անդամի լավ աշխատանքից բարձրանում կամ վատ աշխատանքից իջնում է մնացած բոլոր անդամների վարկանիշը եւ անկախ։ Վստահությունը համակարգի նկատմամբ։ Եվ ինչը ուղղակիորեն ազդում է եւ ֆինանսական տեսակետից, եւ բարոյական եւ իմիջային տեսակետից, եւ ուղղակի պետք է փորձել, այսինքն այն դեպքերում ստանալ պարզաբան։ Եղել են դեպքեր, երբ որ մենք եւ նախքին փաստաբան եղա ժամանակ եւ հիմա, այսինքն երբ որ քննարկում է տեղ ունենում ինչ-որ հարցի ավելի մանրամասն բարձրաբանման դեպքում, անձը հասկանում է, որ ասենք մերժումը ճիշտ իրավաչափ եղել կամ երբեմն ասում են, թե իրավաչափ չեղել եւ անպատասխան գործողությունը կատարվում է, բայց պետք է փորձել, այսինքն բողոքելը դրան դեպքում միշտ չպիտի դիտվի ոնց որ ճշնամանքի գործողություն որպես անել, այսինքն ինքը պետք է դիտենք որպես աջակցություն, այսինքն ոչ թե եկեք պատժեք, չգիտեմ բռնեք, չգիտեմ նստացրեք, այս արեք, դա որոշ պատճառների դեպքում դա է անհրաժեշտ արել, բայց շատ հաճախ, այսինքն այդ 1 2 3 անգամ այդ նո բողոք ասենք թե ինչ ասենք, այն նոտարը միգուցե այդ մասը նոր ինստիտուտը միգուցե երբեք պրակտիկայում չի ունեցել, երբեմն ինչ որ բան ցանոթ չի, ինչ-ինչ պատճառներով կարող է խուսափում են, կարող է միլիոն պատճառ կարող են, եւ 1 2 անգամ համապատասխան ընթացակարգից, այսինքն բողոք ասենք թե թեժգծին զանգել ասենք, համապատասխան լուծումից հետո ինքը շատ արագ ծում է այդ գործարքները, այսինքն պրակտիկայի մեջ մտնել։ Առաջարակ ինքս պաստաբանների հետ շփումների արդյունքում եւ այդ դժգոհությունը ընդհանրապես նշում են, որ նոտարները սովորեն աշխատելու են իրենց կողմից կազմված փաստաթղթերով, այսինքն ցանկացած գործարք, որ արդեն գուցե պաստաբանը նաեւ իրավաբանորեն ճիշտ են, որ նոտարը, որը ըստ երջան օրենքով այդ ստորագրությունները վավերացնում է, միևնույնն է խուսափում։ Ես այստեղ ունեմ որոշակի կարծիք, որը կարելի է դիտանալ, որ նոտարը միշտ պատրաստ է բոլոր իր վավերացած գործակցների փաստաթղթերը ինքը պատրաստել։ Եթե նույնիսկ մենք ընդունում ենք այն տարբերակը, որ փաստաբանը վերում է 50-ժամով պայմանագիր և նոտարը վավերացնում է այդ փաստաթուղթը, ինքը այդ փաստաթուղթը վերցնելով իր վավերացման մակագրությունը վրան ավելացնելով, ուսումնասիրելով, միգուցե երկու ստորակետ ավելացնելով, ես անելով իրականացնում է, այսպես ասած, տրանսֆորմացնում է այդ փաստաթուղթը որպես հետական փաստաթուղթ։
Notarii հիմնական գործառույթը կողմերի կամքին, այսինքն դա եթե փաստաբան թե ուղղակի կողմերի կամքին համաձայն կողմերի կամքը կամ արտահայտությունը իրեն համընկնող կամ արտահայտությունը ծախսել։ Ինչ ծանոթ է այն խնդիրը, որ նոտարների մոտ զգալի տարածված է այսպես ասած տիպային փաստաթղթերի կամ տիպային պայմանագրերի կիրառումը, հիմա որոշակի պրակտիկային դնում դույսում եմ կդարգանա, այսինքն ավելի սպեցիֆիկ, ավելի փոփոխվող, ավելի ինչ-որ առանձնահատկություններ հաշվի առնող պայմանագրերի պատրաստումը տեղի կունենա։ Եվ իհարկե դիտում են դեպքեր, մանավանդ տարածված է ասենք վարձակալության բարդ պայմանագրերի դեպքում, երբ որ շատ երկարաժամկետ և առևտրային տարածքների վարձակալության մասին է մի շարք երաշխիքներով, երբ նոտարների մի մասը մի պահ խուսափում է, բայց նույն պրակտիկայից հետ որոշակի բարձություններ ունենալուց հետո մեկ-երկու անգամ մի շարք նոտարների հետ եղել են նորմալ գործընկերային հարաբերություններ, ինչը նորմալ է, եւ նոտարները, ես ասում դա հին փաստաբանական պրակտիկա է, ուսումնասիրելով փաստաթղթերը բոլորը վավերացրել են։ Կամ ասենք եղել են իմոտ նաև դեպքեր, ես երբ որ պասպորտպես փաստաբան ներկայացել եմ փաստաթուղթ, այնինք ինչ-որ կետ եմ նշել, ասել են այստեղ որոշակի տարանկալում կարող է լինել, եւ կարդալով ընկալել եմ, որ իրոք եթե հետագայում խնդիր առաջանա եւ գործահասնի դատարան, իրոք կարող է այստեղ առաջանա տարանկալումներ կամ պարտչումներ եւ այլ շրջումներ նույնպես կատարվել են։ Բայց որոշ խնդիր այդ մասով կա, այստեղ պետք է նաև ընկալել, ես ասեմ նաև որպես նախկին փաստաբան մի քիչ բառը կարող է լավ չէ, չի խանդի, ասենք թե մտավախության ինչ-որ բան, որ ես գործը արել եմ, ես ցույց եմ տվել, որ ես լավ աշխատող եմ, ես միգուցե հաջողություն դրա համար գումար եմ տածել եւ հիմա դու դրա փոխարեն ինձ կվերացնես մեկ այլ պայմանագիր որոշ դեպքերում։ Դա խնդիր է, որոշ դեպքերում ինձ լրիվ իրավացի այդ բողոքը, որովհետեւ այն տիպային պայմանագիր կոչվածը, որ փորձում է ներկայացնել նոտարը կամ որևէ անձ, նոտարական այդ գրասենյակի աշխատակից, այն ընդհանրապես չի համապատասխանում կամ արտահայտության, այսինքն դա վավերացման փուլում ունենան խնդիրներ, այսինքն մինչև վավերացնել, երբ որ կպարզի, որ իրականում իրենք ուրիշ գործարք են ուզում կնքել, ամբողջությամբ կվերանայթ։ Այսինքն մեդուսան, իհարկե շատ հետաքրքիր է, ցավոտ հարց բարձրացրեցի, ասեմ ինչու՞ն է կանոն խնդիրը։ Իրականում կա այդ, այսպես ասած, հարաբերությունների սրացումը, ինչ իմաստով, նայեք, նոտաները իրենց տիպային օրինակները պարտադրելով կողմերին, բոլորս էլ գիտենք, որ նոտարական գրասենյակներում հիմնականում, այսպես ասած, հերթ են կանգնում մարդիկ, որ գնան նոտարի մոտ։ Եվ նոտարը օրինակ վերցնեմ պարզ վարձակալության իրավ հարաբերություն։ Նոտարը ժամանակ չունի օրինակ նստի, ասի ինչ գույք է տալի, ինչ նպատակ, այդ պայմանները, էական պայմանները քննարկի կողմերի հետ։ Օրինակ դին ժամկետով, եթե ով է ասենք վարձակալած գույքի վերհիմնանորոգում անելու, ով է ընդացիկ նորոգ, այսինքն այդ հարցը ինչ չի քննարկում, եւ այդ տիպային ձևը, որ այդ պայն կարող է վարձակալի բախտը վերած լինի եւ այդ պայմանները լավ գրված լինեն, եւ այդ պայմանագիրը պարտադրում է կողմերին, եւ կողմերն այդ ժամանակի մեջ գնում արագ ստորագրում են, հետո իրենց միջև վեճ առաջանալու դեպքում իրենք արդեն նոտարի տիպային ձևով են կաշկանդված լինում։ Ես ավելին ասեմ, մենք վեճեր ենք ունեցել, երբ որ նույն անշարժ գույքի առողջապահական պայմանագրով գրված է եղել, որ գումարը վճարում է ստորագրման պահին, ոչ թե գրված չէ, որ գումարը վճարում է։ Բայց եթե մյուս կողմը շարկել է, որ չի վճարվել, ինչու՞, որտեղ է նույն տիպային ձևի մեջ մի կետ կա, որտեղ գրված է, որ գնորդը, երբ որ եթե գումարը չվճարի, պետք է դուժեր վճարի։ Այսինքն այդ կետերից ստացվեց, որ դեռևս գումարը վճարված չի։ Եվ իհարկե սա շատ դժվար խոչընդոտ է, իհարկե նաև հասկանալի է, որ ոչ բոլոր պայմանագրերն են գրագետ կազմի են ներկայացնում, օտարներն էստեղ կարող է հասկանալ, բայց նաև ակարակն է շատ։ Ունենք մի նոտար, մահացել է դրամարի մասում, այդ նոտարը օրինակ հատուկ ասում է, որ պայմանագիրը ներկայացնում նոտարին, գրված է այստեղ, այսինքն ինչ բնակարանը պայմանական գրածել այսուհետ օբյեկտ։ Ասում է դուք օբյեկտ չեք վաճառում, ինչ եք գրել օբյեկտ։ Ինք օբյեկտը ռեստորանն է կազմնար։ Երբ որ բացատրեցին, որ սա քաղաքացի երևակայական օբյեկտը կամ սա պայմանական օրինակ կարող է գրենք այսուհետ փողոց, վերջը, ասեմ բավականին լուրջ հարց են գործածրել եւ եթե կարելի է սովորաբար ասենք ինչ որ ասենք իրականությունում տեղի ունենում, երբ որ սկսվում է նոտարական գրասենյակում գործարքի հետ կապված քաղաքացում նոտարական գործողություն կատարելը, հետ սկսվում է տիպային օրինակից։ Այսինքն տիպային օրինակը դա այն հիմքն է, որտեղ որ ճշտելուց հետո երկու կողմերին լսելուց և նրանց կողմահայտնից, եթե իհարկե իրանք իրենց նախագիծը չեն ներկայացնում նոտարիչում, նոտարն ունեն իրավունք պարզաբանելու նրանց իրավունքների պարտականությունները, խորհրդատվություն մատուցելու, նրանց նոտարական գործողության բոլոր հետևանքների մասին զգուշացնելու անտեղեկությունը, ասենք որպես իջօկտագործ իրենց դեմ։
Este քաղաքացին իր նախագիծը չի ներկայացնում, բնականաբար նոտարի ուզած ուզած իր տիպային օրինակի վրա է աշխատելու և տիպային օրինակը համապատասխանեցնելու է տվել երկու գործակի երկու կողմերի կամահայտությունը։ Ճիշտ է, ես համաձայն եմ, որ ասենք կան իրականությունում, ես ինքս ոնց հասկացա։ Ձեր ուզում ասենք, քանի րոպե տրամադրում մեկ հաճախորդին, օրինակ գալիս են ձեզ մոտ, անհատապեն, կա օրինակ մեկ ժամից ավելի տրամադրում եք։ Այո, եղել է դեպք, որ օրինակ բանկի հետ կապված բանկը բերել է իր գրավի հիփոթեքի պայմանագիրը, և ոչ մի մեկ ժամ, այլ ընդհանրապես ասենք մեկ օր ընդհանրապես ես զբաղվել եմ այդ պայմանագիրը նայելուց։ Եվ ես այդ պայմանագիրը չուզեցա բավարարել։ Այդ նման պայմանագիր ոնց որ տիպային ձևի բանկի համար է։ Բանկի համար, բանկի համար, բանկի համար, դեսեք խնդիրը ինչու՞ն է։ Բանկը ունի իր իրավաբանական ծառայությունը, որը որ բերում է նոտարական գրասենյակ, ասում է մենք սենց ենք ուզի։ Նաև մենք ասում ենք լավ, ասենք այստեղ պետք է սա փոխվի որովհետև ու պատճառաբանում է թե ինչու։ Ինքը ասում է սա գիտեք մեր համար բարդ process է։ Սա պետք է գնա մի հատ հաստատվի, ի՞նչ գիտեմ, մի հատ պետք է ճշտենք եւ այլն եւ այլն։ Դե խնդիրը ինչու՞ն է։ Եթե քաղաքացին գա հեշտ է իրան համոզելը կամ իրան բացատրելը, բառը համոզելը մի քիչ սխալ է, բայց բացատրելը ճիշտ է, որտեղ սխալ է ու հակասում է օրենքին, նոտարի առաքելությունը ես նայում ու տեսնում որ քաղաքացին ներկայացած պայմանագիրը արդյոք համապատասխանում է օրենքական պարամետրներին, թե չէ։ Ու նորը մասին դերում է նաև ինքը պայմանագիրը ունի բովանդակային եւ արտաքին ձև, ասենք ընդ էլ կարող է թվերը տարելով գրաշի կամ չգիտեմ ասեմ հերթականությունը խառնադրել, տարածվում է նաև ու դեպոզիտ հաշվում եք։ Այո, եւ դեպոզիտ մանը ծառայություն ունեմ, թե ոչ։ Չի երդեք։ Իսկ ապացույցի ապահովման գործակալությունը հասել։ Այո, ներողություն։ Մեկ անգամ արել եմ, որովհետեւ այդ դեպքն է, որ դինել եմ։ Դեպքը չի կարող ասել կողմերին եւ այլ նոտարական գաղտնիքի ձեռնալով, հասկանում եք։ Դեպք չի եղել, որովհետեւ պատկերացում չունեմ մեր բնակցությունը, որ կարելի է այդ դեպոզիտը օգտագործել, այս փոխհարաբերությունները ճշտելու կամ պարտավորություններ կատարելու առումով։ Թե ընդհանրապես ընդունված չի մեզ մոտ։ Եթե ճիշտ ասեմ, ուրեմն բացահայտեմ, ես ինքս ժամանակին որպես ոնց հասկացա 3-ը հաստատման։ Այսինքն արտադրությունը սկսվում է։ Ես ինքս որպես այդ ցին փորձել եմ դեպոզիտ մուծելով պարտավորության կատարումը ավարտին հասցնել։ Այսինքն մարդը մահացել է, որպես իտալյան դուրտուգանքների խտի չափչանալ կամ եւ այլն, որպես պարտավորությունը ժամկետային դեր։ Որպեսզի նոտար չեմ ասի, որ նոտարական գրասենյակներ դիմեցի, որ նոտար չուզեցավ անել։ Ամենատարբեր պատճառով հաստատվում է։ Այո, ես ասենք դա այդ խնդիրը ես տեսնում եմ։ Բայց ո՞նց ինքներդ զգացել եք ասում։ Հիմա դա կարևոր է։ Ես ինքը չեմ ասում, որ այսօր կա դա։ Ես չեմ կարծում, որ այսօր որևէ մի հատ նոտարական գրասենյակի գտնեք իրան կմերժը, որովհետև իմացեք, որ ես անում եմ։ Որպես պրակտիկ, եթե օրենքի մակարդակ եթե կարելի է, եթե կարելի է ուրեմն մի շարք նոտարական նամիջավորներ լայն փորձեմ ներկայացնել, նոտարի դերը, նոտարի իմաստը, նոտարի նշանակությունը մի քիչ այլ է եղել ընկալման մեջ, քան իրականում եղել է դա օրենքում, որովհետև երբ որ մենք կարդում ենք նոտարիատի մասին օրենքը, չափազանց լայն լիազորություն, լիազորությունը դրոցի շատ այ եթե դատավոր չի, դատավորից մի քիչ պակասած։ Սկսած նրանից, որ զենք գրելու իրավունք ունի, սկսած նրանից, որ նրան նկատմամբ հետապնդում իրավունք ունի իրականացնել բացառապես գլխավոր դատախազի գումարը, այսինքն բացառապես գլխավոր դատախազը եւ մի շարք այլ գործիքներ, որը ունի ընդամենը մի նպատակ՝ ապահովել նոտարի անկախությունը, որովհետեւ նոտարի անվտանգությունը անկախության երաշխի փորձը, որովհետեւ նոտարի միշտ օրագրությամբ այդու դառնում է մյուսինը, կոպիտ ասած, կամ մեկը մեկին դառնում է փոխպատ։ Եվ այն, այսինքն ինքը դա շատ լուրջ, շատ պատասխանատու գործ է։ Ընկալումը եւ չթացնեմ նաեւ որոշ նոտարների աշխատավորջ կամ դերասենյակները կամ ինչպես պրակտիկան եղել, նաեւ մենք ենք մի քիչ դերացել, մի քիչ հասարակության ընկալումն է փոխվել, ոչ որ մի փոլոն վեր է նացվել, որպես վարչական եւս մեկ օղակի, որը պետք է դնի իր կնիքը, որպեսզի գործընթաց առաջ գնա։ Այսինքն, միշտ ինքը կնիք չդրեց, դուք չեք կարողանում գնալ կադաստր եւ գրանցել։ Իրականում նոտարի դերը դրանում չի կարող դիտվել, եւ նոտարը պետք է լիարժեք, ինչպես ամենասկզբում նշվեց, պետք է աջակցի արտադրության իրականացմանը։ Ինքը երկու ձևով է աջակցում, մեկը այդ օրենակ ապացույցների ապահովումով, որը նոտարներից գալի մասի մոտ ան պենսասն չեն ընկալում, ինչպես անել, դա ինչ է, ինչ որ նոր բանին
միշտ դժվար են գնում։ Նոտարական ընդհանրապես մասնագիտությունը ինքը հին մասնագիտություն եւ հին սիրո մասնագիտություն։ Տպավորությունն է, որ շատ կարծրացած է։ Ամբողջ աշխարհում է դա։ Այսինքն նոտարական մասնագիտությունը շատ դժվար փոփոխող մասնագիտություններից է։ Բարձր օրինակներից մեկը, երբ որ մենք Էստոնիայում եղանք, Էստոնիայի ամբողջ պետությունը երևի անցել էլեկտրոնային։ Ընդհանուր միջև ընդրություններն են էլեկտրոնային, բջջայինները խոսի SMS-ի միջոցով կարող ես անցկացնել, հատուկ պրոտոկոլների միջոցով։ Նոտարական համակարգը նոր որոշել է, որ ինքը կարող է օգտվել դրանից եւ էլեկտրոնային նոտարի համակարգի մշակում։ Այսինքն, երբ որ մենք գնացինք 6 ամիս առաջ, ինձ մի քանի քայլ էին առաջ ընդամենը։ Այսինքն, եթե մենք ընդունենք մնացած ռեգիստրները ամբողջությամբ գործում էին ամբողջության ամբողջությամբ ինքը էլեկտրոնային էր, բնակչությունը 95% ծառայությունները ստանում էր տնից, եթե ոչ 100, բիզնես համարի 100% դուրս չգալով գրասենյակից։ Նոտարները նոր ասում են, հա, ինչ որ էլեկտրոնային բաներ կարելի է մշակել, որովհետև մեր աշխատանքը դրանով օպտիմալացվի։ Ինքը այդ տրադիցիոն ամբողջ աշխարհում ընտանական փակ գործիք է, որը մի շարք մասնագիտություններ են այդպես արել, դա միջնադարից սկսած, այսինքն մինչև հիմա։ Բայց իր ամբողջ գործողությունը պետք է ալյուրցի եւ իրենք էս մի քիչ այս փոփոխվելու խնդիրը ունեին եւ հիմա արդեն բավականին մեծ քանակությամբ նոտարներ իրականացնում են համապատասխանաբար պարտապացույցների ապահովում։ Դեպոզիտների հետ խնդիր կա նաեւ բանկերը չեն իմանում ինչպես բացել, դա սովորական բանկային հաշիվ է, թե հատուկ բանկային հաշիվ է, որոշակի պարզաբանումներ երբ որ տեղի ունեցավ, քննարկումներ ունեցան, հիմա նոտարների մոտ, եթե բոլորն էլ չունեն, չեմ ճուգել անձամբ, բայց գալի քանակությամբ նոտարներ ունեն դեպոզիտ։ Մի մասը միգուցե դերևս կուսակում են ընդունել եւ կարծում եմ այստեղ կարելի է փորձել նոտարական պալատի միջոցով որոշակի ներդրություն ունենալ, որովհետեւ սա որովհետեւ իրենք գումարներ աշխատելու մեծ նախաձեռնությունը իրենց պետք է լինի, միշտ կա շահագրգիռ պիտի լինի, ճիշտ է, բայց միշտ կա անհանգստությունը, հիմա հանգիստ չեմ չարչարվում, ոչ թե չեմ չարչարվում, ինչ որ գիտեմ անում եմ, դրա համար ինչ որ գումար աշխատում եմ։ Ո՞նց է գիտելիքների սահմանափակում կա։ Գիտելիքների սահմանափակումը չասենք, այլ միշտ մարդու մոտ միշտ նորից վախ կա, այսինքն մարդկանց մի խումբ կա, ովքեր նորն են ուզում անել, թե նոր ինչ որ նոր բան անեն, մարդկանց մի խումբ կա եւ դա նոտարներին բնորոշ է, չենք ասում, մի շարք մասնագիտություններին է բնորոշ, դրանցից մեկը ասենք նոտարներն են, որ ինքը չի ձգտում անընդհատ ինչ որ ամեն ինչ նոր ամեն ինչ նոր։ Չի նշանակում, որ նոտարների մեջ չկա այդպիսի մարդիկ, ովքեր ամեն ինչ նոր, բայց նոտարի այդ ստաբիլությունն է նաեւ, որ ինքը պետք է աջակցի եւ դա պրևենտիվ աջակցությունն է նաեւ, այսինքն մեր նպատակն է մոտակա ժամանակ նոտարական բարեփոխումների շրջանակում հասնել մի ինչ-որ քայլի, որը կնշանակի, որ այն գործարքը, որ անցավ նոտարի մոտով, որևէ խնդիր պետք է չունենա։ Այսինքն դատական վեճ այս հարցով պետք է չլինի բացառությամբ այն ծայրահեղ կլասիկ խարդախություններից, ինչ-որ շատ խոր խարդախություններից, երբ որ օրինակ երկու կողմը որոշում են նոտարին խախտել։ Ավարտած ինչ-որ շատ ինչ-որ թեմա բանը օստոպ բենդերի բայց մտքի հավասար ինչ որ մտքի բան ասեմ էլի, այնից հետո դա դեպի լացան նոտան են բնականաբար որոշ դեպքում նա կարող անձնական պատասխանատվություն կրել իր սխալ վավերացած գործարքի համար։ Այս դեպքում այդ դեպոզիտ հաշիվների վրա գումարները դրանց բնագազման կարող են ընդարկվել թե ոչ, ոչ դա կարող է, ոչ չեն կարող եւ հիմա այսինքն կարգավորում ունենք դրա ոնց դա նոտարի գումարը չի ուղղակի, այդ այսպես կարծում եմ, այդ դեպոզիտ հաշիվը մրցակերված որպես պարտավորության կատարում, դա իր առնական գումարը չի։ Մի շարք քննիներ կա դեր դեպոզիտ հաշիվների հետ կապված, մենք վերջերս ենք քննարկում ունենում նաև ոչ միայն նոտարին, ասենք այն պարտավորական պալատին էլ նման գործառույթ տա։ Հիմա քննարկվում է նոտարական համակարգում մի քանի հատ այդ վճարային համակարգեր ունենալ, որպեսզի գործարքը երբ որ անձը նոտարական վավերացած պայմաններով գործարք է կատարվում, մենք դեպոզիտ վճարել է դամի գործարք է, բայց ասենք ապտուն են առուվաճարկեր, կարողանան վճարումը կատարեմ այդ հաշվով, դրա համար բանկին հավելատոգոշ չտամ, քանի որ բանկը շահագրգիռ կլինի ունենալ այդպիսի հաշիվ, կանխիր չարկը չկատարվի այդ գործարքը, դա կավելացնի թափանցիկությունը, բայց միևնույն ժամանակ զգալիորեն կնվազեցնի արդեն են կրկնակի եղակի վաճարկերից, անկախ նրանից կունենան էլեկտրոնային համակարգեր, ինչքանով կապողվեն էլեկտրոնային համակարգեր։ Դեպոզիտ ընդունելը ինքը ունի որոշակի բացություններ, նոտարը ամեն մի պարտավորության կատարման համար չի կարող դեպոզիտ ընդունել, այսինքն դեպոզիտ ընդունելու որպեսի պարտավորության կատարումը համարվի կատարված դեպոզիտ վճարելը, պետք է որոշակի նախապայման ունենա, այսինքն չեմ կարող ես մեկ հետ պայմանագիր կնքել ու ասել, այս փողը ես չեմ տալիս տանուն դեպոզիտ վճարել։ Եթե չկան որևէ խնդիր պարտավորություն ուղղակիորեն կատարելու համար, ես պետք է ուղղակիորեն կատարեմ պարտավորությունը, դեպոզիտը բացառությունն է, եթե նա խուսափում է, եթե այսպես ասած աշխով աշխ չունեմ այդ մարդուն տեսնելու, եթե ինչ-որ վախենում եմ, այսինքն անձնական ինչ-որ ստանդարտություն եմ, այսինքն այդ դեպքերում բացառիկ եմ շատ դեպքերում կատարվում,
մի շարք գործողություններ իրոք պրոբլեմային են, այսինքն հիմա մենք ունենք նոտարներ, ովքեր իրականացրել են արդեն ինտերնետային կայքերի ծապատուշների ապահովում, այսինքն երբ որ հոդված է եղել ինտերնետում տպված և խնդիր է եղել դատարանում, հետագայում ապացուցելու, որ դա եղել է տպված, կան դեպքեր, որ նոտարը դա հաստատել է, ունենք դեպքեր, երբ որ մարդու ոչ լինելու հաստատելու պաստով, մարդու լուսանկարի համապատասխանության պաստով, բայց դրանք փոքր մաս են կազմում ամեն դեպքում, միգուցե նաև քաղաքացիները չգիտեն դրա մասին և չեն դիմում։ Պարոն Տուրոմյան, վերջին հարցը մեր քննարկում, դուք ձեր գրասենյակը, ձեր պաստաբանական գրասենյակը նաև իրավաբանական անձանց հետ է շատ ավելի հաճախում, այդ դեպոզիտ հաշիվների սահմանափակ լինելը, այսինքն շատ քիչ նոտարներ մնամ, ասենք որ ունեն, ինչով է անդրադառնում այդ ձեր այդ գործունեության վրա և ինչ է արվում այն դեպքում, որ նոտարները ընդհանրապես հրաժարվում են այդ։ Ինչպես պարոն Օպեդյանը նշեց, որ նաև հնարավոր պատճառներից մեկը, որ նոտարը ուղղակի չի ուզում նոր գլխացավանքի տակ մտնել։ Ինչու՞, որովհետև պարտավորության կատարումը արձանագրելու համար անօրինական պետք է նյութերն ուսումնասիրել, իսկ այն նոր գործակալը, որը նույնիսկ ավելինքը չի վավերացել, կամ վավերացման տակ կարել չէր, և այսինքն փորձում են ամեն դեպքում դրանից խուսափել։ Իհարկե ֆինանսական տեսանկյունից ես կարծում եմ դրանից զերնտու է, ինչու՞, որովհետև նոտարը ըստ կառավարության որոշում համանված սակագների 0.5%-ի չէ 1% գումար է ստանում, որը փոքր գումար չի կազմի, եթե օրինակ համամիլիոն դրամի շրջանավություն ունի, բավականին մեծ գումար է կարող նոտարն աշխատել։ Ես իհարկե տեղյակ չեմ, թե դեպոզիտ հաշվի վրա տոկոսներ աշխատում է բանկում մնալուց եւ այդ տոկոսները միգուցե նաեւ նոտարի սեփականությունը, իսկ դա իհարկե հետաքրքիր է, նաեւ նոտարը պետք է այդպես բաց լինի այդպիսի տիպի առաջարկների համար, բայց հուսանք որ պարոն Օպելյանն է կոորդինացնում կարծեմ նոտարական բլոկը, որքան է տեղակել, եւ կարծում եմ որ պարոն Օպելյանի օգնությամբ ենք որոշ հիմնախնդիրներ կփորձեն ցենտրական բարեփոխումները, ցենտրական բարեփոխումների իմաստով։ Ես չեմ կարծում ներողություն, ես չեմ կարծում, որ իրականում ասենք նոտարների հիմնական ասենք այդ խուսափողական վարկագիծը կապված է նաև, որ իրենք ընդհանրապես չեն ուզում կամ ինչ-որ պարտություն հետ ենք, մի քանի հոդված եւ դժվար չէ, որ ես գիտեմ դրանք դեմ եթե ինքը այդքան էլ լավ չի հիշում նոտարը կամ օրացել է կամ չգիտեմ ինչ պատճառներով չի առնչվել երկար ժամանակ, չդնել ու այդ օրից կքի համապատասխան առաջարկ։ Ինքը որևէ բարդություն իր տեղի չի ներկայացնում, ընդհանրապես պետք է պահպանել որոնքի պահանջները, որ կա պարտավորություն, կա ասենք պարտավորություն իրական է, օրինական է, վավեր է, ինչից է բխում, ով ու դեմ, ինչ առարկայի շուրջ պայմանները, իրական պայմանները ստուգելով եւ այլ եւ այլ, այսինքն բոլոր այդ վավերը պայմանները ասենք ստուգելուց հետո ընդհանրապես մնում է ընդունել այդ դեպոզիտը փոխանցել այդ աշխի վրա ու կատարել հետագա գործողությունները դա փոխանցելով այլ անձի, որին որ ասում եմ դուք։ Այսինքն սա որևէ բարդություն իրենից չի ներկայացնում, երբ չեմ պարտվում նոտաները, չգիտեմ, ներողություն, ես այդ գործընկերն եմ խորհուրդ եմ տվել պաստաբաններին, որ մատի դեպքերում անպայման գրավոր դիմել եւ ստանալ գրավոր ներժում, որտեղ սովորաբար այդ գրավոր ներժման ժամանակ լինում են դեպքեր, որ ասում են ոչ նոտարը գրավորացում է սանում իր ծատողները։ Այսինքն պետք է նաեւ քայլեր, որոնք դրդեն նոտարին խուսափել չսահմանափակի իրեն, որ ոչ էլ պետք է փորձենք ինչ-որ առումով բարելավել մեր վիճակ եւ մեր շրջապատի վիճակը։ Շնորհակալություն մեր ուրիշ մասնակցության համար, չափազանց հետաքրքիր թեմա էր ու կարծում եմ չքննարկված, որը երևի պետք է շարունակություն ունենա, կարծես մենք այդ համակարգը նորրոր ինչ-որ կայք բացում ենք և հուսով ենք, որ ձեր օրենսդրական բարեփոխումներով նաև նոտարական համակարգում այն ներդրումները, որ պետք է արվեն, ինչ-որ չափով առաջընթաց կապահովեն։ Շնորհակալություն բոլոր մասնակցության համար, տեսություն։